Ան Աբրամյան Փաշինյանը խորհրդարանում ասաց, վերահաստատեց, որ խորհրդային քարտեզներով է սահմանագծում, սահմանանշում արվելու Հայաստանի եւ Ադրբեջանի միջև։ Ինչ եք կարծում, եթե խորհրդային քարտեզներով արվի կամ հենց 20-ական թվականների, դա Հայաստանի համար օգուտ թե վնաս է լինելու, արդյունքում ինչ են կունենալու։ Տեսեք, մեր դիրքորոշումը հետեւյալն է։ Նախ սկսեմ այն հանգամանքից, որ դելիմիտացիայի գործընթացը մենք դիտարկում ենք, որ որևէ փուլում պետք է տեղի ունենա։ Բայց մենք կարծում ենք, որ դրանք չպետք է լինեն այսպիսի հապճեպ իրավիճակում, մանավանդ որ պատերազմից հետո Հայաստանը ցանկաչոք իրավիճակում է, իսկ դելիմիտացիայի գործընթացը ենթադրում է երկար ու բարդ բանակցային գործընթաց, իսկ այս իրավիճակում Հայաստանը ի սկզբանե մեկնարկային առումով գործընթացին մոտենում է պարտվածի կարգավիճակով։ Սա մեկ։ Երկրորդը, մեր համար անընդունելի է, եթե դելիմիտացիայի գործընթացը իրականացվում է միայն մեկ փաստի հիման վրա, այսինքն քարտեզների հիման վրա։ Սովետական ժամանակահատվածի տարբեր քարտեզներ ունեն տարբեր խնդիրներ, բայց առաջինը պետք է արձանագրել, որ չկա որևէ միջազգային իրավունքի տեսանկյունից պարտավորվածություն Հայաստանի համար հիմք ընդունելու սովետական ժամանակահատվածի քարտեզները, որովհետև այն վարչական փոփոխությունները, որոնք եղել են խորհրդային միության ժամանակահատվածում, դրանք հակասել են և սովետական Հայաստանի, և սովետական Ադրբեջանի, և սովետական միության սահմանադրություններին։ Այսինքն այս տեսանկյունից, եթե Հայաստանը հիմք չի վերցնում կամ որպես գլխավոր ուղենիշ չի վերցնում սովետական ժամանակահատվածի քարտեզները, այս տեսանկյունից Հայաստանը որևէ խնդիր չունենալու։ Մենք առաջարկում ենք, այսպես ասեմ, հետևյալ տարբերակը։ Մենք ասում ենք, որ որևէ պայմաններում քարտեզները բանակցություններում որոշակի գործոն բնականաբար ունենալու են, բայց գլխավոր խնդիրը այդտեղ բանակցություններն են, որովհետև չկա այնպիսի ժամանակահատվածի քարտեզ, որ ամբողջությամբ բավարարում է մեզ, և միայն այդ ժամանակահատվածի քարտեզների կիրառումը կարող է Հայաստանի շահերը ամբողջությամբ շոշափել։ Կա նույնիսկ ժամանակահատված, որը ես խուսափեմ նույնիսկ հանրայնացնել այդ ժամանակահատվածը, որ եթե նույնիսկ այդ ժամանակահատվածը հիմք վերցնի, Հայաստանը կարող է կորցնել շատ ավելին, քան մինչև այս պահ քննարկված քարտեզների դեպքում եղը։ Դրա համար ես եւս մեկ անգամ շեշտում եմ, որ քարտեզները իհարկե բանակցային գործընթացում պետք է տեղ գտնեն, բայց գլխավոր խնդիրը այստեղ բանակցություններն են։ Հարուն Աբրամյան, եթե քաղաքական բաղադրիչ չնայենք այս խնդրի, արդյոք եթե այդ ձևով դելիմիտացիա արվի, դա կնշանակի, որ Արցախից հրաժարվում է հայկական կողմը, այսինքն Ադրբեջանի տարածքային ամբողջականության, այսպես ճանաչման դեպքում դա ստացվելու է, որ դրա արդյունքում, այսինքն հայկական կողմը Արցախից է հրաժարվում, թե մեկը մյուսի հետ կապ չունի։ Դա կախված է փաստաթղթում ինչ է ամրագրվում, այսինքն ինչ է ամրագրվում դելիմիտացիայի գործընթացի փաստաթղթում, ինչ է ամրագրվում հնարավոր խաղաղության փաստաթղթ կնքելու ժամանակահատվածում, որովհետև կարող է փաստաթղթում որևէ բան չլինել, օրինակ Ադրբեջանի տարածքային ամբողջականության մասին, բայց անողակի դրույթներով ըստ էության հաստատվի այդ փաստացի իրավիճակը, այսինքն Արցախ Ադրբեջանի կազմում, կարող է լինել Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչման մասին ձևակերպում, բայց դրան զուգահեռ լինեն ձևակերպումներ, որոնք կուժեղացնեն Հայաստանի դիրքորոշումը, մոտեցումները Արցախի հարցում, և փաստաթուղթը կլինի հավասարակշռված, և վերջնարդյունքում մենք չենք ունենա հանձնված Արցախ։ Այսինքն շատ բան կախված է, թե ինչպիսի փաստաթուղթեր են լինելու և դրանք ինչ բովանդակություն են պարունակելու։ Փաշինյանը կառավարության հետ հարց ու պատասխանի ժամանակ խորհրդարանում հայտարարեց, որ ինքն է Վաղաշակ Հարությունյանին տվել այդ հրամանը, որպեսզի Սյունիքի սահմաններից, որոնք պաշտպանվելիս են եղել, թե համայնքապետերի, թե ընդհանուր առմամբ տարբեր քաղաքացիների, նաև պայմանագրայինների կողմից, կամավորականների, որպեսզի հետ քաշվեն Սյունիքի մի քանի այսպես սահմաններից, որ պաշտպանվել են այդ օրերին, դիրքերից ստեյության հետ են նահանջել մի քանի։ Ինչպես եք սա գնահատում, և արդյոք դա այդ պահին եղել է այսպես ճշգրիտ որոշում, որ կայացվել է Փաշինյանի կողմից, և նա այդ պարագայում որպես գերագույն գլխավոր հրամանատար պետք է հանդես գար, թե պետք է պաշտպանության նախարարության և գլխավոր շտաբի վրա այսինքն լիներ այդ խնդիրը։ Նախ ստում են բոլոր այն քաղաքական գործիչները, որոնք ներկայացնում են իշխանությունը, ովքեր փորձում են հավաստիացնել, թե
դա, այսինքն Կովսականի եւ Սանասարի հանձնումը դեկտեմբերին, բխում էր նոյեմբերին փաստաթղթին։ Դա լիակատար ապատեղեկատվությունն է։ Ինչ վերաբերում է Նիկոլ Փաշինյանի այն պարզաբանումներին, թե իրականում եղել է բանավոր փոխմբռնում եւ եղել է պատերազմի վտանգ, որի արդյունքում ինքը համաձայնվել է այդ քայլին գնալու, նախ ստեղ խնդիրը իրավական հիմքերիները, ինչն է իրեն թույլ տվել հանձնելու տարածքներ, որը Արցախի Հանրապետության համայնությամբ ամրագրված շրջաններ են եղել մեկ։ Երկրորդը, եթե ընդունենք այն պատճառաբանությունը, թե եղել է պատերազմի սպառնալիք, ապա Ադրբեջանը այս փուլում էլ Թուրքիայի աջակցությամբ կարող է ներկայացնել հավակնություններ տարբեր բնակավայրերի նկատմամբ եւ իշխանություն ցանկացած պարագայում իր զիջումը արդարացնի որպես պատերազմի սպառնալիքից դուրս գալու, այսպես ասեմ, գործընթացի ելք։ Բայց խնդիրը այն է, որ եթե մենք այս սկզբունքով առաջնորդվենք, առաջիկայն ոչ միայն բուն Արցախի այս պայմանի վերահսկողության տարածքը կորցնենք, մենք կորցնենք շատ ավելին, մենք կորցնենք Հայաստանը, եւ բնականաբար այսպիսի տրամաբանություն որևէ իշխանության պայմաններում չպետք է գործի։ Այսինքն այս տրամաբանությունը, այսպես, վատ իրավիճակ է բերել Հայաստանին, ի տարբերություն նրա, ինչ իշխանությունն է պնդում, եւ ընդհանուր առմամբ, եթե այս տրամաբանությունը վերլուծելու լինենք, այսինքն երկկա խնդիր անընդհատ հետ քաշվել է, դա ինչի կարող է բերել հանգեցնել։ Դա անընդհատ բերելու է ոչ միայն Հայաստանի բնակավայրերի կորուստներին, դա բերելու է Թուրքիա եւ Ադրբեջանի ճնշումների մեծացմանը եւ արդյունքում Հայաստանից նոր ոչ միայն տարածքային այլ կորուսների արձանագրմանը։ Հաշվի առնենք, պետք է հաշվի առնենք այն հանգամանքը, որ իշխանությունը ամեն ինչ անում է իրավիճակը խաղաղություն կամ պատերազմը դիլեմայի մեջ տեղավորելու համար։ Այդ տրամաբանությանը իշխանության տարբեր դեմքեր փորձում են հանրությանը համոզել, որ իրականում խորհրդանական անդիմության նպատակը պատերազմն է, նոր պատերազմն է, եւ ահաբեկում են բանին մեր հասարակությանը։ Սա պարզ սրիկայություն է, հանրությանը մոլորեցնելու նպատակահաղված, մեր ասածը դրիվ հակառակն է։ Մենք ասում ենք, որ Նիկոլ Փաշինյանի այս թվացյալ խաղաղության գործընթացը ի վերջո կամ բերելու է շատ ավելի մեծ ավերիշ պատերազմի, կամ բերելու է Հայաստանի Հանրապետության պետականության վերջնական կորուստին։ Եվ այս պայմաններում մեր առաջարկները, մեր մոտեցումները, մեր մտահոգությունները, որոնք մենք արտահայտում ենք, ուղղված են իրավիճակը կայունացնելու, երկարատև խաղաղություն բերելու եւ մեր ժողովրդին իր բնորանում ֆիզիկապես պաշտպանելու տեսանկյունից։ Բայց մյուս կողմից Փաշինյանը բոլոր քննադատություններին արձագանքելով ընդդիմությանն է մեղադրում Արցախի հարցը այս իրավիճակին վերելու համար եւ նշում էր, որ հենց ընդդիմությունն է կապիտուլյանտ, նաեւ կան падգամավորներ, ովքեր ասում են, որ ժամանակին իշխանության մաս կանգնած ուժերն են ստորագրել իրականում կապիտուլյացիա եւ բանակցային գործընթացը բերել են այնպիսի իրավիճակի, որ անխուսափելի էր նման, այսպես, եզրահանգումը եւ նման ավարտը խնդրի, շեշտում էր, ասում էր, կապիտուլյանտը դուք եք, Փաշինյանը, նկատի առնելով Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչյանի իշխանությունների եւ նրանց իշխանաբարման տարիներին։ Հիմա դուք ինչպես սրան կարծագանքեք։ Նախ Նիկոլ Փաշինյանը հայտնի սուտասան է, հայտնի մանիպուլյացիաների վարպետ է, եւ նրա միակ նպատակը ազդել հանրության այն խմբերի վրա, որոնք դեռևս հավատում են նրա խոսքին, եւ ցույց տալ, որ այս ամենի պատասխանատուն ոչ թե ինքն է, այլ պայմանական նախկինները։ Իրականում այստեղ ես երկու ասելիք ունեմ։ Առաջին, եթե Նիկոլ Փաշինյանը 18 թվականին, 19 թվականին կամ 20 թվականի պատերազմից հետո համարում էր, որ կար անխուսափելի գործընթացներ, ապա պետք է հեռանար եւ իշխանությունը փոխանցեր այնպիսի ուժի, որը ստեղծված իրավիճակում կարող էր կամ դուրս գալ նվազագույն կորուստներով կամ առանց կորուստների։ Ո՞վ է լինելու այդ անձը կամ իշխանությունը։ Այս բանը կարևոր չէ դրա քննարկումը։ Անձին կան, քաղաքական ուժեր կան, որոնք եւ պայքարի մեջ են, կամ իգուցե մարդիկ կան, որոնք այս պահին ակտիվ քաղաքականության մեջ չեն, կարևորը համախմբվածության որևէ ձևաչափն է, որը հնարավորություն կտար երկրի կառավարումը հանձնել այնպիսի ուժերի, այնպիսի քաղաքական գործիչների, ովքեր այս իրավիճակում ունեն որոշակի լուծումներ։ Հիմա Նիկոլ Փաշինյանը, ես համոզված եմ, իհարկե Աստված շան, եթե նույնիսկ նա կառավարության
մեկին լինի 3, 4, 5, 6 տարի հետո, նա նույնիսկ 6 տարի հետո զիջելու պարագայում ասել է, գիտեք, ես մեղավոր չէի։ Այդ տեսեք 18 թվականին այսպիսի բան է եղել 1918 թվականին։ Իդեպ ես ինչ եմ 1918-ին հղումներ անում, որտեղ այսօր շատ իշխանական պատգամավորներ մեր մի շարք խնդիրներ պայմանավորում են, օրինակ առաջին հանրապետության ժամանակահատվածներում դաշնակցության ձևավորված կառավարության գործունեության այդ որը տրամաբանությունից ամեն ձևի դուրս է։ Այսինքն այս իշխանության քաղաքականությունը հիմնված դրա համար, որ ինչ է տեղի ունեմ այս երկրին, իրենք որևէ կապ չունեն եւ դրա համար մեղավոր են բոլորը, բացի իրենցից։ Ես կարծում եմ, որ այս իրավիճակը եւ այս տոտալ հանրային այս մանիպուլյացիաները, որոնք հանրության վրա գործադրվում են, կարծում եմ մի փուլում իրենց ազդեցությունը դոզան կորցնելու են հանրության այն հատվածները, որոնք միջև այս պահը չեն գիտակցում իրավիճակի լրջությունը եւ չեն գիտակցում այս իշխանությունների քաղաքականության ողբերգական հետևանքները, մի պահ կանգ են առնելու եւ այս իշխանությունը որևէ ձեւի գործելու լեգիտիմություն այլևս չի ունենալու։ Իշխանական պատգամավորներից Գագիկ Մելքոնյանը մեզ հետ զրույցում նշում էր, որ պատերազմի ընթացքում, երբ ինքը գտնվել է Արցախում, ասում էր, ականատես է եղել, որ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը, երբ պետք էր տարբեր տարածքներ պահել, պատշաճ չի իրականացրել այդ գործընթացը, և կային անձինք, տասնյակ հարյուրավոր, ովքեր զենքերով դուրս էին եկել Երևան գալու Գանձասարում կամ այլ հատվածներում, և ինքը այդ մարդկանց չի կանգնեցրել, միշտեր այդ անձին կարող էին պահել տարածքները, թույլ չտալ, որպեսզի թշնամին այնտեղ մտնել։ Դուք ինքներդ ունենալով տեղեկություն, ինչ կարող եք ասել, եւ այս քննադատություն Արայիկ Հարությունյանին ուղված, ինչ եք կարծում, հիմքեր ունի։ Արայիկ Հարությունյանին ասելու, քննադատելու շատ ավելի լայն սպեկտր կա, որը կարող եմ շարադրել ու շատ երկար խոսել այդ մասին, բայց այս պահին մի բան կասեմ, եթե Մելքոնյան Գագիկը տեսնում է դավաճանության կամ քրական օրենսգրքով նախատեսված ինչ-որ դրույթներ, որոնք խախտել է Արայիկ Հարությունյանը, ապա դրա համար կան իրավապահ մարմիններ, եւ քաղաքական հայտարարություն անելուց առաջ կարող է դիմել համապատասխան մարմիններին։ Այլ բանը, երբ որ խոսում է ընդդիմությունը, երբ որ նրա ձեռքում չկան լծախներ կամ իշխանությունը կամ իրավապահ համակարգ իշխանության վերահսկողության ներքո եւ անում են այն, ինչ որ մեկ մարդ է նրանց թելադրում, այլ բանը, երբ որ հնարավոր պայմանական հանցանքների մասին խոսում է Գագիկ Մելքոնյանը, նա ներկայացնում է իշխանությունը եւ ունեն բոլոր հնարավորությունները իր նշած քրեական գործերը հարուցելու, առաջ մղելու, իրանք էլ որպես քաղաքական ուժ թող, այսպես ասեմ, այդ գործերը որևէ ձևով որպես խորհրդանական ուժ կամ որպես իշխանություն թող վերահսկեն որևէ ձևով, որպեսզի օրենքը իր ողջ կիրառման լրջությամբ իրարվի եւ մարդիկ ստանան դրանից բխող պատասխանատվությունը։ Հիմա այս իրավիճակում անհասկանալ է նրա անընդհատ շարունակվող նույն բնույթի հայտարարությունները, որտեղ դա նա առաջին անգամ չի անում, երբ որ 2-3-4 անգամ անում է, նշանակում է կամ իրավապահ մարմինները լռում են, կամ նշանակում է դրա տակ որևէ բան չկա եւ դրա համար քրեական գործեր չեն արվում։